Daha duro tebrik aslında basın silahı bu taşı o var. Of. Sam. Sam, tu dość to nic. Բարեզես, բարև բոլորին, ովքեր հիմա մեզ հետևում են, մենք ինչպես խոստացել էինք, այսօր այցելելու ենք ՄԱԿ-ում, Հայաստանի ներկայացում, Նյու Յորքում։ Մենք ուրախ կլինեինք տեսնել որևէ մեկ ներկայացուցիչ Հայաստանից, որը մեզ է ներկայացնում ՄԱԿ-ում եւ մի քանի հարց ուղղել ուղղակի, հասկանալու համար ինչով են զբաղված հիմա իրենք, ինչու ոչ մի լծակ, ոչ մի գործիք չեն աշխատացնում Հայաստանի ինքնիշխանություն ապահովելու համար։ Ես ինչ այստեղ էինք, մի հոգի գնաց եկավ, դուռը բացեց, փակեց, բայց հիմա ինչպես երեք եկեղեցում էր, համ այս դուռն է փակ, համ այնտեղ ոչ մի էլ մարդու շարժի նշույլ չկա, խիստ փակվել են ներսում։ Ամեն դեպքում, քանի որ սա Հայաստանի ներկայացությունն է, տեսնում եք երևի դրոշը, խնդրեմ, քանի որ սա Հայաստանի ներկայացությունն է, իրենք անպայման ինչ-որ մեզ քաղաքացիներից ինչ-որ պետք է պատասխան տան, ինչով են իրենք զբաղված եւ ինչ են անում Հայաստանի ինքնիշխանությունը ապահովելու համար։ Քանի որ իրենք չկան, չեն պատասխանի, մենք մեր ակցիան շարունակենք, մենք մեր ասելիքը կասենք, ես նորից հիմա շոկնամ կամերան, որ տեսնեք ինչի համար ենք այստեղ։ Ուրեմն եկել ենք Հայաստանի ՄԱԿ-ի ներկայացուցիչն մի անգամ եւս նշենք, որ Փաշինյանը փաստացի Մոսկվայի վասալն է, եւ ոչ միայն Մոսկվայի, այստեղ կարելի է լսել Մոսկվա, Բաքու, Անկարա։ Նշել հայ գերիների հարցով առնվազն պետք է Հայաստանի ՄԱԿ-ի ՄԱԿ-ում Հայաստանի ներկայացությունը ինչ-որ մի բան արած լիներ, անկախ նրանից ինչ է մտածում այդ մասին Դավաճան Նիկոլ Փաշինյանը, բայց եթե իրենք Հայաստան են ներկայացնում, այն էլ ՄԱԿ-ում, իրենք պետք է այս հարցը վաղուց բարձրացած լինեին։ Սահմանների հարցը Okay. Հայաստանի սահմանները որոշվում են միայն հանրակրվեով, որովհետև Հայաստանի սահմանները ամրագրված են սահմանադրությամբ եւ ոչ ոք ամենադավաճանը նույնիսկ
հա, քանի տոկոս ինքնասիրահարված կամ քիչ տեղեկացված մարդ ձայնա տվել, դավաճանին էական չի։ Հայաստանի սահմանները չեն կարող փոփոխվել ոչ մեկի կմահաճույքով եւ ոչ մեկի ցանկությամբ։ Խոսովանում ենք, նշում ենք նորից, որ Հայաստանը բռնազավթված է Կրեմլի կողմից եւ Կրեմլին ծառայող ուժերի կողմից նույնպես։ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Նկարել եմ արդեն դա։ Այստեղ ինչպես տեսնում եք, մեզ արդեն ծանոթ Ալիև Էրդողան Պուտինները մարդասպաններ են։ Հայաստանի սահմաններն անձեռնմխելի են։ Նախորդով զգուշացնենք, որ եթե Դավաճան Փաշինյան Նիկոլը որոշել է սամիթի շրջանակներում այցելել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, այցելել սամիթ աշխարհի բոլոր երկրների ներկայացուցիչները գալու են Նյու Յորք շուտով մասնակցելու սամիթի։ Եթե անկարծիքներ է գալու, մենք անպայման կդիմավորենք իրան այստեղ եւ քիչ չի տվա հաստատ Նիկոլ Փաշինյանին։ Եզակի դավաճան աշխարհի եւ ընդհանրապես պատմության մեջ եզակի մի երևույթ, որ դավաճանում է, ծախում է սեփական երկիրը։ Աշխարհի բոլոր երկրների ղեկավարները սպասարկում են իրենց երկրների շահերը։ Այս դավաճանը, այս վարչապետ կոչեցյալը սպասարկում է Հայաստանի շահերի հաշվին իր դոնորների, վստահացում եմ, դոնորների շահերը։ Գայ ասում հանգարցակ իրար բանը չգտնեք։ Հայաստանը սուվերեն պետություն է։ Գոյ, երկու բառ ասես։ Ինչի ենք ստեղ։ Միջև գայան են գա։ Գնում եմ լայվում ենք։ Հայերեն անգլերեն են ոնց ուզում ես։ Անգլերեն ասել։ We're here today basically to save Armenia. Our country is in dire straits. It's being occupied, headed by the governments of Moscow, Ankara, and Ankara's little brother Baku. Our government, unfortunately, is co-conspirators in that occupation, and we are here to voice our opinion about what's going on, and that there's a big Armenian community throughout the world and in Armenia that's not going to tolerate us being occupied and handing over lands, and the Azeris, with Russia's assistance, taking hostages almost on a daily basis. Armenia has its sovereign territory that's been sovereign since 1918. It was occupied once by the Bolsheviks in 1920, and once again it's happening now. But we will regain our territory. That is our basic complaint. Շնորհակալություն։ Սա մեզ անգլիախոս ընկերներին հետագայում տարածելու համար, որովհետև շատ են հարցերը, թե ինչ ենք անում ստեղ, ինչով ենք զբաղված, որովհետև լոզունգները տեսնում եք, որ հիմնականում հայերեն են, բայց մենք անգլերեն տարբերակներ ունենք, մենք
Կարծում եմ առանձին հայտարարություններով անգլերեն տեքստերով պետք է երևի ավելի լայն քարոշչական աշխատանք տանենք այստեղ տեղեկացնելու համար։ Ես ուզում եմ մեր բոլոր հայերին, բոլոր գաղութների կոչ անել, որ վեր կացեք ձեր կոմֆորտ տեղերից, ինքերներ ջան, հայրենակիցներ ջան, մենք երկիր ենք կորցնում, այսօր բացահայտ արդեն սպառնում են մեր փշրանքներին, պետությունից են ինչ-որ մնացել է, արդեն Անկարան և Նիկոլ Փաշինյանը ինչ-որ բաներից են խոսում, բարձր մակարդակի հանդիպումից են խոսում, թե ինչ կարող է խոսալ Դահիճը Զոհի հետ։ Ես օրինակ չեմ կարող հասկանալ Դահիճը Զոհի հետ ինչի մասին պետք է խոսալ։ Մանավանդ երբ որ Զոհը ոչ մի պահանջ չունի և բողոքել չունի։ Իրեմս Փաշինյան Նիկոլի։ Սա բերելու է մեզ, մեր 100-ամյա պայքարների վերջնական ավարտին, նորից եմ կրկնում, այն ինչ որ 100 տարի այ դատ, դաշնակցություն և այ կառույցներ հետապնդել են ցեղասպանության ճանաչում իբր, ես հիշեցնեմ, որ այդ ընթացքում պահանջատիրությունը կամաց մեջտեղից հանեցին և մնաց զուտ ցեղասպանության ճանաչում։ Կարծես թե Բայդանի խոսքով բավարարված դաշնակցությունը իր գործը համարում է կամ հայդատ, չգիտեմ, եթե այդպես բան կար, ավարտած և Հայաստանի վերջնական կորուստը կայքայումը ոչ մի ձևով չի անհանգստացնում այդ մարդկանց։ Ուստի պետք է հասկանանք, որ մնացել ենք մենք միայնակ մնացել ենք բոլոր հայկական կառույցների, արտասահմանյան, այս խոշոր երկրների, Թուրքիա, Ռուսաստան, ՀՀ կառավարություն, մենք մնացել ենք Ժողովուրդ ջան, միայնակ այս բոլորը։ Եթե մենք հիմա ոչ մի բան չանենք, իրանք շատ հանգիստ իրանց սև գործն անելու են ու դանով վերջանա պատմությունը։ Ես նորից կոչ եմ անում, օրինակ ենք ծառայում այստեղ, արեք ինչ հնարավոր է, ցույց տվեք, որ դուք համաձայն չեք այս ամեն ինչի հետ։ Այս ամեն ինչը ինչ որ մենք անում ենք ինքնանպատակ չի, սա մինիմումն է, որ մենք կարող ենք անել հայրենիքից դուրս։ Ես խնդրում եմ, ես հորդորում եմ բոլորին, արեք ինչ հնարավոր է, ես կոնկրետ բաղադրատոմսը չունեմ հիմա տալու ինչեր է պետք անել, բայց դուք տեսնում եք մենք ինչ ենք անում, գոնե դա արեք, որ ցույց տանք, որ հայ ժողովուրդը, իրական հայ ժողովուրդը, որ Հայաստանում ընտրությունների չի մասնակցել, որտեղ դրանից զրկված է եղել ըստ Սերժի Քոչարյանի սահմանադրությունով, որ հաստատեց Նիկոլ Փաշինյանը։ Մենք չենք մասնակցել տայլանդակությանը, բայց մենք դեմ ենք ու մենք ոչ թե բայց մենք դեմ ենք, որ մեր երկիրը վաճառվի, որտեղ մենք իրավունք չունենք դա թույլ տալու։ Խնդրում եմ ձեզ ժողովուրդ ջան, խնդրում եմ մենք կդնենք մեր պասիվությամբ Հայաստանի կներեք, բայց գերեզմանի տապանակարը, եթե հանդուրժենք և սպասենք ինչ-որ իրադարձությունների և չձեռնարկենք ոչ մի բան։ Ինքնակազմակերպեք, մի սպասեք ցուցումների ոչ մի տեղից, ինքնակազմակերպեք, դուրս եկեք բողոքի ակցիաների։ Եկեղեցին դուրս չի տալի ոչինչ, արեք եկեղեցու փակ դռների դիմաց։ Իմիջիալոց, ես մի քանից հայտարարեմ, որ երեկ կիրակի օրը Նյու Յորքի Սուրբ Վարդան եկեղեցու բակում մենք նախորդ հայտարարված հանդիպումը քննարկումը չկայացավ եկեղեցու բակում, որովհետև եկեղեցու դռները փակ էին այ ժողովրդի զավակների համար։ Մենք դա արեցինք եկեղեցու փակ դռներից այն կողմ, փողոցի վրա։ Հիմիկվանից ասում եմ, որ եկող կիրակի, դա կարծում եմ սեպտեմբերի 26-ն է, եթե սխալ եմ, բայց ամեն դեպքում կիրակի ժամը 11-ին, ուղիղ պատարագի ժամանակ։ Ժամը 11-ին մենք հայտարարում ենք նորից հավաք քննարկում եկեղեցու բակում։ Եվ սպասում ենք բոլոր հայրենակիցներին մեր, ովքեր իրենց հայ են համարում, ովքեր միևնույն չի մեր երկրի ճակատագիրը, հավաքվել, քննարկել, խելքի տալ, որոշումներ կայացնել, գործողություններ մշակել, ինչպես հակազդել այս տիեզերական ծավալի դավաճանությանը, ինչպես հակազդել, ինչ միջոցներով, սա քննարկել խորհրդակցել է, առնվազն մենք պետք է ցույց տանք, որ մենք դրա հետ համաձայն չենք։ Այնպես որ հոգևորական էլ ոչ այդքան հարգելի Սուրբ Վարդան եկեղեցու, մենք գալու ենք կիրակի օրը ժամը 11-ին։ Մենք սպասում ենք, որ դուք դռները չեք փակելու, բայց եթե նույնիսկ
Փակեք դռները ձեր։ Զավակները չեմ ուզում ասեմ, ես դե զավակը չեմ։ Բայց այն մարդկանց առջև, որոնց գումաներով դուք գոյատևել եք եւ գոյատևում եք եւ հույս ունեք գոյատևել, դա ձեր վրա շատ հանկանացնելու է։ Դուք դրա հետևանքները կտեսնեք անպայման։ Մենք գալու ենք եւ բոլոր մեր հայրենակիցների խնդրում ենք միանալ մեզ, խելքի տանք, հասկանանք ինչպես փրկենք մեր երկիրը։ Առայժմ հասկանը, ինչպես խոստացել էինք, մենք մեր վճռական գործողությունները անելու ենք հնարավոր բոլոր միջոցներով ու Փաշինյան Նիկոլին էլ ասելու ենք։ Հասար Նյու Յորք, քեզ քիչ չի տվալու։ Դա մենք դեռ խոստանում ենք։ Յորջան բան կա ասելու։ Բան ունես ասելու կայք։ Եթե չէ ուզում եմ ավարտեմ։ Չէ, եթե ասեցի երեք բան անկիսատ մնացել ուզում ես ասա, եթե չէ վերջացնեմ լայվը։ Չէ, ես կասեմ, ինչ ասեմ, հա, ասեմ։ Գայանե ջան լսում ենք։ Այո, բարև ձեզ, մենք այսօր հավաքվել ենք ՄԱԿ-ի մեր ներկայացության դիմաց, որպեսզի մեր բողոքը հայտնենք Նիկոլ Փաշինյանի վարած ճակերտավոր քաղաքականության դեմ եւ նրա մասնավորապես այս խաղաղության պայմանագրի առիթով, որ նա թե պիտի ստորագրի դեռ, թե ստորագրել է արդեն մեր թշնամիների հետ, որովհետև նա ամեն ինչ անում է ծածուկ, երբեք չես իմանա բոլոր մանրամասները, բայց լուրեր են հասնում, որ նա Բաքումում իբր արդեն ստորագրել է, կամ ինչ պայմանավորվածություններ ունի, բայց ես չգիտեմ, ես վստահություն չունեմ նրա որևէ ասացի նկատմամբ։ Ես ուղղակի մտածում եմ, ես ուզում եմ մենք բոլորս սպարս հասկանանք, թե ինչ է մեզ տալու այսպես կոչված էլի ճակերտավոր խաղաղության պայմանագիրը։ Սա սիրուն հնչող, սա թունավոր մեղր է, նա ինչպես միշտ, քանի որ վարպետ մանիպուլատոր է, ամեն ինչ շատ գեղեցիկ թաթեթավորում է, գեղեցիկ բառերով եւ հրամցնում է իր քաղաքացիներին իրեն ընտրած եւ բոլոր հայերին աշխարհով մեկ խաղաղության պայմանագիր շատ սիրուն է հնչում, բայց մենք ինչ ենք ստանում դրանով, ինչ է սա նշանակում։ Մենք պիտի ստորագրենք փաստորեն օրինականացնենք խորհրդային սահմանները, որոնք խորհրդային Հայաստանի, որոնք օրինական չէին, դրանք ապօրինի էին, դրանք ներպետական սահմաններ էին։ Եվ մեր հանրապետությունը փաստորեն առաջին հանրապետությունը օկուպացված էր, նրա հսկա կտորներ, այդ թվում Արցախը եւ Հարթավարային Արցախը եւ Նախիջևանը բռնակցված էին Ադրբեջանին, եւ նաեւ նշենք, որ Ադրբեջանը երբ դադարեցնել խորհրդային Ադրբեջան, նա հրաժարվեց իրավահաջորդությունից։ Այնպես որ խորհրդային սահմանների մասին խոսելը որպես օրինական ծիծաղելի է, կամ ինչու խորհրդային սահմանները, ինչու ոչ այլ քարտեզներ։ Հիմա մի վտանգավոր միտումի մասին խոսեմ, ես նկատել եմ, որ մարդիկ հիմա շրջանառում են այդ քարտեզների սահմանների տարբերակներ, առավել հայանպաստ եւ պակաս հայանպաստ, հասկանում եմ, որ օրինակ ես 1924 թվականի քարտեզ տեսա մեկի մոտ, որտեղ մենք ունեինք Արցախը սահման ուներ Հայաստանի հետ, դեռ դա փոխված չէր Հայաստանից եւ գումարած ավելացած չէր Ադրբեջանին եւ ինչքան տեսա երկու սահման ունենք Նախիջևանի հետ։ Հասկանում եմ, կան ավելի բարվոք տարբերակներ, կան ավելի նախ Ադրբեջանը մեր վզին Ռուսաստանի հետ ուզում են փաթաթել ամենավատթարագույն տարբերակը, բայց նույնիսկ եթե մենք լավագույնով էլ գնանք, այս տարբերակների մեջ հայեցակարգային տեսակետից տարբերություն շատ չկա, այսինքն մենք զիջում ենք մեր իրավունքները, մենք հրաժարվում ենք պահանջատիրությունից, ցեղասպանությունը մեր պահանջների բոլոր իրավունքներից ապագայում, մենք թաղում ենք մեր իրավունքները մեր օրինական տարածքների նկատմամբ, մենք կորցնում ենք ամեն տեսակ հեռանկար կենսունակ պետություն ունենալու, այդ տարածքներում, այդ սահմաններով անհնար է ունենալ։ Եվ ես ձեզ ասեմ, ինչ ենք ստանում դրա, եւ սա ինչ է, ինչքան էլ մեր վիճակը վատ լինի այսօր, ես մտածում եմ, որ մենք դեռ ունենք կռվաներ մեր զինանոցում, մենք ունենք փաստաթղթեր, մենք կա միջազգային իրավունք, չի կարելի վերցնել կամավոր ձևով քո ձեռքով քաշել քո վերջին ատամները եւ այսինքն սկուտերի վրա դա մատուցել թշնամուն։
Ինչի համար եկեք օրինակ հիմա ես ինչ կուզենայի օրինակ դիմել այն մարդկանց, որոնք ասում են, որ քարտեզները, այդ միջազգային թղթերը կարևոր չեն, միջազգային իրավունքը կարևոր չի, ռազմական ուժն է որոշում ամեն ինչ։ Լավ, այդ դեպքում ինչու են Ռուսաստանն ու Ադրբեջանը այսպես խառնվել իրար, քանի մենք ունենք այդ ծաղրատուին իշխանության, որպես իշխանության գլուխ, եւ նրանք ուզում են ինչքան հնարավոր է արագ օրինականացնել այդ գործարքը։ Այսինքն մեզնից լավ են հասկանում սրա կարևորությունը, եթե ամեն ինչ ռազմական ուժով է որոշվում, ուրեմն ինչ կարիք կա այդ սահմանները, սահմանազատումը, սահմանանշումը հենց հիմա արագ կարգով կատարել։ Դե ուրեմն դրանք կարևոր չեն, բայց ի տարբերություն մեզ, նրանք դրա կարևորությունը հասկանում են եւ դրա համար պայքարում են շատ արագ։ Ես շատ ցավով եմ ասում, որ մեզ այս հարցում եւ բոլոր շատ ուրիշ հարցերում ամենալավ օրինակը ամենաուսանելի դասերը մեզ տալիս է մեր թշնամի պետություն Ադրբեջանը։ Մենք պիտի նայենք իրենց եւ իրենցից սովորենք։ Ինչ կուզենայի ավելացնել նաեւ, մենք չենք ստանալու խաղաղություն։ Երբեք չենք ստանալու խաղաղություն եւ երաշխիքներ չկան, եթե նույնիսկ մենք այս սովետական սահմանները արդեն օրինականացնենք եւ հանգստանանք նստենք, դա չենք ստանալու, մոռացեք, որովհետեւ նույնիսկ վերջ ստորագրած Ադրբեջանը արդեն մեր խորհրդային տարածքում է, արդեն ամեն օր հալածում է մեր բնակիչներին, առևանգում է խաղաղ բնակիչներին եւ պատկերացրեք, եթե մենք ստորագրենք, դրանից հետո ինչ պատմություն կսկսվի։ Երբեք չես կարող նրան կանգնեցնել։ Մենք մի բան շատ լավ պիտի հասկանանք, թե վերջապես ում հետ գործ ունենք։ Ինչ կուզեի ավելացնել, այս խաղաղության խոսակցությունը թուրքը լավն է, իր հետ ընկերություն անենք, եկեք եզ ունենք, սրանք նոր գաղափարներ չեն, ինչքան էլ որ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը խոսեն սրանցից, ինչպես ինչ-որ նոր ժամանակաշրջան, սրանք մաշված, փորձված մեթոդներ են, մեր պապիկները սրանք փորձարկել են եւ տուժել են, կոտորածին ենթարկվել, սրանք նոր գաղափարներ չեն, նրանք փորձել են լեզու գտնել, նրանք փորձել են քիրվայություն անել, խաղաղ լինել, ոչ մի բան չի աշխատել Թուրքի հետ։ Մի մատը տալիս ես, թևը փոխում է։ Այնպես որ պիտի լավ հասկանանք եւ Թուրքը չի փոխվել։ Ես չգիտեմ, այս սնանկ ենթադրությունները որտեղից են գալիս, էտել են փորձել։ Սուլթանը վատներ երի թուրքերը հիմա լավն են, կարմիրները ավելի լավն են, ներողություն, երի թուրքերը լավն են, կարմիրները ավելի լավն են։ Հետո ես չգիտեմ, երևի Տեր-Պետրոսյանի ժամանակից եկավ, որ թուրքը հիմա եվրոպացի է, ավելի լավն է, չեն փոխվել։ Ինձ միայն այս իրենց վերջի խոշտանգումները մեր գերիների շատ բան են ասում, թե իրենցից ինչ կարելի է սպասել եւ ինչպես են նրանք տրամադրված մեր նկատմամբ։ Եվ ընդհանրապես գերիների օրակարգ չկա, գերիների մասին օրակարգ չկա։ Գերիների մասին խոսակցություն չկա։ Ինձ ինչ որ մեկ իմ ընկերներից ինչ ասեց մեկը, որ Ռեմեն Սաֆարովը ծայրահեղ օրինակ է։ Գիտեք ինչ, եթե Ռեմեն Սաֆարովին հետո իր ամբողջ ժողովրդով չխերոսացնեի, ես կասեի լավ, միգուցե նա ծայրահեղ օրինակ է։ Բայց նա որտեղ գնում է Ադրբեջանում, ոչ միայն հերոսացել, հարգանքի ու պատվի է արժանանում, որը ինձ ասում է, որ եթե դու հիմա այսօր գնաս միջին ադրբեջանցուն փողոցում վերցնես հասնես, ինքը հավանություն է տալիս նրա արածին։ Չի կարելի ինքնախապեյությամբ զբաղվել, սա ոչ մի լավ տեղ մեզ չի տանելու։ Հիմա ես ինչ եմ ուզում ասել, մեր ժամանակը շատ քիչ է, ժամանակը շատ կարևոր ռեսուրս է, որը էլի մեր թշնամին շատ ավելի արդյունավետ է օգտագործում, տեսեք ինչքան բան է հասցրել կապիտուլյացիայից հետո։ Մենք ոչինչ չենք արել, միայն զիջումներ եւ զիջումներ։ Պետք է հոկտեմբերի 1-ին դուրս գալ Ազատության հրապարակ 6:30 եւ կանգնել ազգային ժողովրդական բևեռի կողքին։ Սա է մեր փրկությունը։ Ես ինչքան նայում եմ, սա է այն ազգային ուժը, որ արդար պայքար է մղում մեր ապագաղութացման, ինքնիշխանության եւ մեր տարածքային ամբողջականությունը վերականգնելու նպատակով։ Այսքանը հարցեր։ Շնորհակալություն Գայանե ջան։ Այսքանով երևի մենք ավարտենք մեր այսօրվա հանդիպումը, այսօրվա ակցիան Հայաստանի ներկայացության մոտ Մակում։ Եթե դու գիտեք Հայաստանի ներկայացությունը Մակում ինչով է զբաղվում, երանի ձեզ, մենք այսօր ուզում ենք մեր ընկերներին, մեր հայրենակիցներին հարցնենք, դուք Հայաստանից գումար եք ստանում, աշխատավարձ եք ստանում,
շատ լավ է, որ դուք Ամերիկայում եք, այս պահին դուք աշխատանք ունեք այստեղ, մի հատ մեծ ասեկնի չէ, որ զբաղված դուք եւ ձեր գոյությունը ինչով եք հիմնավորում եւ արդարացնում այստեղ, բայց հավոտ ինչպես երեք եկեղեցում այսօր էլ դռները փակ են, հարցերին պատասխանող չկա եւ կարծես թե բոլորը լուր համակերպված սպասում են վերջնական վերջի զանգի Հայաստանի գոյության, բայց մենք ամեն ինչ կանենք, որ վերջի զանգը չնչի։ Կարող է վերջի զանգ լինի որոշ մարդկանց համար, բայց Հայաստանի համար վերջի զանգ չի լինելու։ Հոռացեք այդ։ Հայաստանը եղել է ու լինելու է։ Ու լինելու է շատ ավելի լավ է, քան այսօր։ Այսքանով մենք եզրափակենք, նորից մեզ բոլորին, ովքեր հիմա դիտում են, ես հրավիրում եմ ուրեմն Կիրակի օրը ժամը 11-ին Նյու Յորքի Սուրբ Վարդան եկեղեցու դիմաց խորհրդակցության քննարկման ինչպես փրկել Հայաստանը։ Իսկ Հայաստանին պետք է փրկել, դա միանշանակ է։ Վերջերս նշեցի, ամբողջ աշխարհը, գերտերությունները, տարածքով հետաքրքրված, հիմնական Թուրքիա, Ռուսաստան, Ադրբեջան, պլյուս ՀՀ կառավարություն որոշել են Հայաստանը ոչնչացնել։ Հիմա հարց, մենք անուրջելու ենք, թե չէ։ Ես ասում եմ ոչ։ Եթե դուք եք այդ կարծիքի, խնդրեմ կատարեք ձեր գործողությունները ակտիվ ելնի վրա, նկատեք ցույց տվեք մեզ սեկտոր մարդիկ տեսնեն եւ ոգևորվեն հասկանան, որ իրենք մենակ չեն եւ Հայաստանը մատաղացու դար չի, որ ոզից բռնեն ստանեն մորթելու։ Փորձենք, փոխենք գահավիժող ընթացքը։ Այսքանը շնորհակալություն մեզ դիտելու համար, մինչև Կիրակի օրը ժամը 11 Նյու Յորքի ժամանակով Սուրբ Վարդան եկեղեցու բակից։ Կհանդիպենք ձեզ։ Դելա, ձեզ հաջողություն, բարով մնացեք։ Ազգային ժողովրդավարական բևեռը վերսկսում է հանրահավաքային պայքարը։ Հոկտեմբերի 1-ին ժամը 18:30-ին արի ազատության հրապարակ։ Միացիր ազատագրական պայքարին։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։